Մենք բազմիցս հայտարարել ենք, որ հետադարձ կապը հասարակության հետ, քաղաքացիական հասարակության մասնակցությունը կոռուպցիայի դեմ պայքարում շատ կարևոր է։ Առաջարկում եմ հետևյալ լուծումը տանք. Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարին, համապատասխան պետական մարմինների մասնակցությամբ, նախաձեռնել քննարկում այս գաղափարի շուրջ, պատրաստ ենք մեր պահուստային ֆոնդից տրամադրել որոշակի գումար, դիմում եմ միջազգային կազմակերպություններին, դոնորներին, խնդրում եմ իրենց հետ քննարկել, նման մրցույթ անցկացնել, որպեսզի նման կենտրոններ ստեղծենք։